պատրաստ եք հայրենիքի պաշտպանելու գործընթացին մասնակցելու։ Շարահրապարակում Քյարամ Սլոյանի անվան ջոկատն է եղբայրական Եզդի համայնքի բազմաթիվ ներկայացուցիչներ Արցախյան գոյապայքարի հենց առաջին օրը ինքնակազմակերպվել, ջոկատն ստեղծել ու հերթափոխով մեկնում են Արցախ պաշտպանելու մեր ընդհանուր հայրենիքի սահմանները։ Ջոկատի հրամանատարն է վստահեցնում, զենքը վայր չեն դնելու միջև չհաղթեն և ևս մեկ անգամ ապացուցելու են իրենց հավատարմությունը Հայաստանին ու հայ ժողովրդին։ Սա լինելու չլինելու պահն է։ Իհարկե գիտենք թշնամին ինչ զենքեր ա օգտագործում, եղել եմ, տեսել եմ, բայց մեր գործը արդար է, մեր պարքարը արդարացի է, մենք նորից ասում ենք, թույլ չենք տա, որ նրանց ժանգոտած յաթաղանը նորից մեր գլխին շող շվայ։ Ոչ միայն հայրենիք են պաշտպանելու, ջոկատի խորհրդանշական անունն է հուշում, հատուցելու պարտք ունեն ոչ միայն ապրիլյանի հերոս Քյարամին, այլև ահաբեկիչների ջարդերին զոհ գնացած Եզդիների համար, նույնային վարսկան ահաբեկիչների, որոնք հիմա էլ Արցախի վրա են զենքով գալիս, ինչպես սարդարապատում գնում են եղբայրական ժողովրդի զավակների կողքին կռվելու և նրա դեմ հերթական ռազմական հանցագործությունը կանխելու համար։ Դուք գիտեք ինչ է կատարվել 14-ին, նույն այդ ահաբեկիչները մեզ կոտորել են Իրաքում, մեր Եզդի եղբայրներին։ Մենք գնում ենք մեր վրեժը լուծելու։ Սաղս էլ դուխով ենք, սաղս էլ պատրաստ ենք, սաղս էլ խելաց ենք, գիտենք ինչ է կատարում սահմանում։ Երորիա վարժանքներից հետո ջոկատի անդամները գրեթե լիովին պատրաստ են։ Հիմա էլ վերջին ցուցումներն են ստանում առաջնագից մեկնելուց առաջ։ Գևորգն առաջին օրից մարտական դիրքերում է եղել, մի քանի օրով վերադարձել, բայց լիովին չհանգստացած նորից Արցախյան ռազմաճակատի շտապում։ Առանց որևէ մտածելու ջոկատագրվել եմ, գնացել ենք մի անգամ, էլ երկրորդ անգամ ենք գնում։ Բոլոր մեր ընկերների ոգին մարտական, բոլորս ուզում ենք հաղթանալ, հաղթել ենք եւ վերջ։ Ջոկատի անդամներից փայլակը 1 տարի առաջ է զորացրվել, ասում են, որ ռազմական գիտելիքները դեռ թարմ են, վստահ է իր փորձն ու հմտությունները ճակատում անհրաժեշտ կլինեն։ Մենք պատրաստվել ենք մի քանի օրվա մեջ արդեն ահագին բաներ ենք սովորել, պատրաստ ենք գնանք մեր խնդիրը իրականացնենք, ոչնչացնենք ճշնամուն։ Մեր հայրենիքն է, մենք ստեղ ծնվել մեծացել ենք, մեր պապերը, մեր հայրերը, հետա մերնա դիպայենք։ Հովանեսն էլ արտերկրից է վերադարձել, կնոջն ու երեխաներին թողնելով եկել է զինվորագրվելու Եզդիական ջոկատին։ Ազգությամբ հայ է, բայց առաջնագիծ կմեկնի Քարամ Սլոյանի անվան ջոկատի կազմում։ Հաստատ որոշել է, հաղթանակից հետո ընտանիքով հայրենադարձվելու է։ Հայրենիքի կանչն է բերել ինձ ստեղ։ Մեր ջոկատում բոլորն էլ պատրաստ, բոլորն էլ հոգեպես պատրաստ ենք և ունենք մեր նշանաբանը, մեկս բոլորի համար, բոլորս մեկի համար։ Եզդի մարտիկները դարձյալ շեշտում են, եթե հակառակորդն իր երկրի այլազգիներին է ստիպողաբար տանում առաջինգից, փողով ու ավարի խոստումով ահաբեկիչ վարսկանների է հավաքագրելով բերում մեր դեմ, ապա իրենք կամավոր են մարտի գնում հանուն Հայաստանի ու Արցախի։ Զենքը ձեռքին են ուզում ապացուցել, որ իրենք ու հայրերը խաղաղասեր ու հանդուրժող ժողովուրդներ են, որ մեր պայքարն արդար է և արդարությունը վերականգնվելու է նաև հայ ու եզդի ժողովուրդների միասնական պայքարով։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։